Արդեն ձեզ։ Մի անգամ իտացին, որ սա իսկական հաղորդումը չի, սա անոնց է իսկական հաղորդման, ու թե երբ կլի էտ իսկական հաղորդումը, շատ իսկական հաղորդումը, չեմ կարող ասել, բայց համրայն դեպս մինչև ամսի 16-ը կլինի, գուցե 15-ին, գուցե 16-ին, 17-ին չէ։ Ու ինչի մասին է լինելու մեր հաղորդումը, ասեմ, մեր հաղորդումը լինելու է ձեզ հուզող ամենակարևոր հարցի մասին, իսկ ամենակարևոր հարցն է, որտեղից ես կամ բոզի թուլա։ Որտեղից էլի, այտենց հին խոսք կար, չէ, ասում, չկար, հիմա կա, այսքան ոչ, չկար, հին բանը։ Մենք այսքան խոսել ենք տարբեր տեսակի մարդկային և կապկային տեսակներից, խոսել ենք ատլախներից, հայլախներից, բայց մենք չենք խոսել չատլախներից, դա շատ կարևոր բան է, դա չատլախը դա հայհոյանք չի, չատլախ կարծեմ թուրքերեն նշանակում է ճակատ, ճակտված, ցնդած։ Բայց դե ասենք հիմա ցնդածները, ցնդածների մասին։ Մենք բացահայտելու ենք այդ բոլոր տեսակի բոզի թուլաների, ատլախների, հայլախների, չատլախների էությունը։ Այդքան որ դուք ասում եք, այս տեսակը, այն տեսակը, հայու տեսակ, նա պայքարող տեսակ, սիրում եմ ձեր տեսակ, արա ամոթար, միլիոն անգամ ասել եմ, մարդու մասին տեսակ չեն ասի, արա մարդը կա, լինում է շան տեսակ, կապիկի տեսակ, մարդը լինում է մի տեսակ, Homo sapiens, դրանից առաջ եղել է նեանդերտալյան, ուրիշ տեսակ մարդը չի ունենում, բայց սրանք ունենում են։ Որպես ագենտ բացահայտեմ, ինչ տեսակներ են ֆրֆռում հիմա այս տարածքում։ Մեկը դրած մի տեսակը հողերն է հանձնում, հանձնում ասեմ, մյուս տեսակը դրան ծափա տալիս, մյուս տեսակը դրան քրֆում է, մյուս տեսակը չի բաշ դրած այն դմդմդմդմդմ, արա ես չեմ կրկնում որ այդ դմդմդմ անողներ, դմդմդմ ու չէ, դմդմդմունելը չնայած նույն խերոս։ Լավ, ասենք խոսենք այդ սև ու սպիտակ նիվաներով դմդմդմդմ անող բոզի դուլեկի մասին, կապիկն է էլի, կապկա էլի, արա ասենք դուք դրանց մանկությունը գիտեք։ Այդ ցանկացած երեխա, նայ նորմալ ընտանիքի, նորմալ ընտանիքի ասելով նկատի չունեմ աղքատ հարուստ, կապ չունի հա այդ տարիքի, ասենք մեծանում է տանը երաժշտություն ալնում, մի ժամանակ վինիլներ են կա, հիմա էլ կա, CD-ներ, ասենք ինչ-որ երաժշտություն լսեն, ինչ-որ տեղից լսում է այդ երեխան երաժշտությունը, հետը դնում է լսում է, տանը մագնիտոֆոն ալնում, այն ժամանակ մագնիտոֆոն, հետո դե գիտեք, այդպես շարունակում է տարբեր ֆորմատներով։ Հիմա ես բոզի թուլեքը, հենը պատկացեք, մի հատ բոզի թուլա, տենց էտ իրա այդ նիվով կամ էտ իրա ոպելով կամ էտ իրա ջարդուխուր տեղած զրովեցով, այդ բոզի թուլա, որ տենց բատուհանները բացած մի կիլոմետր տարածքով բոզի վաստակ է, հետումա մորագունացը, մորագունաց, որ ասում եմ, էտ հենց նենց ոչ չի, մորագունաց, ունակում է իրա մորագունաց, հա, ինչ մանկություն ունեցել էդ կանձյակը, ինչ, ասենք նրա տունը, նրա հերը, մերը, մագնիտոֆոն ունեցել են, որ միաստեն մի բան լսի, արա դա փոքր ժամանակ։ Ամենալավ դեպքում, ասենք 2000-ականներին կարող է, այն որ YouTube-ը նոր էր դուրս եկել, YouTube-ից ինչ-որ ռի բաներ միացնեին ու լսեին այն Genius Dynamic Tech-ը, այսպես փոքր, ասենք դրանով ինքը պիտի լսած լինի, ինքը ինչ գիտի արա կյանքից։ Ինքը ինչ է նայել, գիրք կարդալ մասին ես կարամ խոսամ, ինքը բոզի տղա է, ու հիմա ինքը ասենք մի հատ տենց փողը հավաքել, տենց նիվա ներկելա կամ տենց առելա բան նստելա մեջը բոզի ուլել, ու պատուհանները բացել, այն ձեր մերը ուլել, ով ամառը պատուհանները բացած կշում, արդ լավ, պատուհանները բացելը մորակունած բոզի թուլեն ու դեմբե դեմբե դեմբելը, դրա մեջ գիտես ինչա, դասակարգային պայքար կախբեր, հա բավոն, արա ես էլ եմ մարդր, ես եմ մարդր, այդ կապիկն է տենց մտածում, հա դուք ինչ արի դեմբ դեմբ դեմբ, դե հիմա ինձ մի բան ասեք, այդ հող հանձնելը, հայրենիքը, կորցրած Արցախը, այս քաղաքական, այս խայտառակ վիճակը, այս նման բոզի թուլեկին պետք է, բայց հանձնող նիմացելը չես այդ տականքի մասին, մի հատ էլ եմ ասում, տականք չի նշանակում վատ բան, տականք նշանակում է օբրս օբշեստվա, տակի մասը, տականք, այդ տակի մասն է, էլի, այդ իրան կակոտավ, այդ կակոտավ, դրանք, ես երրորդ դասարանից էի հասկացել, որ արա պտի վրները չեն այս այդ կանտոն, ու մյուս հաղորդման մեջ մենք դեռ շատ բաներ են բացահայտելու, որովհետև հիմա ստեղծվում է հայոց պատմություն ֆիլմը, մի հատ եմ ասում, դա 90-88 թվից մինչև այսօր հայոց պատմությունն է 45-50 րոպեում, արա որ դուք դա նայեք, ես լավ մարդկանց եմ ասում,
Չնայած դա մեկ-մեկ մտնում են, չէ՞, էլի chat լախներ, ասենք իրանք ցույց է տալիս, իրանք լսեք, լավ մարդիկ, բարև ձեզ. Chat լախներ, դուք եք նայում այդ ձեզ այդ հայոց պատմությունը այս վերջին 35 տարվա ոնց է կերտվել, արա դուք միայն մի բան պատկերացրեք, միայն նայեք մի հատված 2005 թվից այդ ԱԼՄ-ներից մի հատ նայեք, էլի հատ նայեք մի հատ այդ ԱԼՄ-ը, ու մեջից էի, իսկ են կաստում չել վրացրդ մի հատ բոզի դուլա, հետո նայեք մի հատ 2011 թվից, որ ես դրանցից մեկը կարող ցույցի երեկ է կանգնել, այն ժամանակ վայ բոզի տղան դիմություններ էր իրենց, հետո մի հատ նայեք 2015-16-ը էլեկտրիկ Երևանի են ոնց ասեմ, ինչ դեմքեր էին, արա այդպես դեմքեր աշխարհում պետք չլնեն, արա հետո մի հատ էլ նայեք այն ՊՊՑ-ներին, հետո մի հատ դմդմփումն է, արա հետո պատերազմը մի հատ նայեք, արա ես էս լավ մարդկանց եմ ասում, նրանք այդ լախները ոչ պատերազմի են մասնակցում, այլ ոչ աշխատում են, ոչ մի բան, պարազիտ բոզի թուլեք, ու հետո Արցախի հանձնումը նայեք, այս անխեր ընդդիմության ցույցերը նայեք, չեմ հանձնվելու, դենք այդ կայլ չկա, այդ էլ նայեք, ասեք մեր օրերը, ու ինչ ասեմ, արա ես ամեն ինչը մեկ անգամ եմ ասում, որ կատարվում է ամեն օր, ձեզ թվում է թե այսօր է եղավ երեկը, դա սարսափա, երկու հատված դուք ընդամենը վերցնենք 2019-ից նայեք ու 2021-ից նայեք, դուք լաց կլնեք, դուք լաց կլնեք ձեր վրա, մեր վրա. Մի հատ էլ եմ ասում, որ այդ ֆիլմը ներկա սեպտեմբերի վերջերին կինոդահլիճում, ու գիտեմ, որ ես նայողներից մարդ չի գալու, բայց դա ինձ չի հետաքրքրում, լավ մարդիկ մեկը կգան։ Մի խոսքով սպասում ենք հաղորդմանը, կրկնում եմ, դա կլինի մինչև ամսի 17-ը, այսինքն 17-ին չի լինի, մինչև 16-ը, էլի 16-ին ներառյալ, դե ոնց են ասում, էլի են հիմարները, պատպիսվեցես նա կանալ, իստավծի լայք, չի են ասում տենց բաներ, մի խոսքով չէ, լավ լուրջ եմ ասում, նորմալ մարդկանց գրանցվեք, ու այդ վերջինը նայեք, ագենտի բացահայտումներից է նայեք, էլի, բայց